Паёртес. Фонцек. Ես նորմալնի։ Մենք գտնվում ենք Ստեփանակերտում։ Երեկվա մեր հաղորդումը ավարտեցինք տեղ գյուղում, որից հետո որոշեցինք գալ հասնել Ստեփանակերտ եւ այսօր արդեն նկարել Արցախում տարբեր հետաքրքիր վայրեր։ Այսօր մեզ սպասում է շոկ եղանակ։ Ժողովուրդ, մեկ եկեք այսօր հաղորդում չանենք, էլի տեղ պիտի գնամ։ Արա մի հորինինգի առաջ։ Արամ անջատի է թերախոսըդ սկսել ենք։ Հա հա։ Արամ։ Հա։ Հա։ Արամ ասեցի անջատի է թերախոսըդ, հեսա ձեռիցդ վերցնելու եմ։ Դասա խոսես ես, ինչ ասես ձեռիցդ վերցնելու եմ հեռախոսըդ։ Հանգստացի միան։ Հալավ դետուր հեռախոսը, լավ հասկացա։ Չէ։ Հալավ դուր դել բան չեմ անի, դուր կդնեմ գրպանս, դուր։ Չէ ասեցի։ Մայիս։ Անկեղծ եմ ասում, արդեն կատակից ժամանակացավ։ Հեռախոսս դուր պետք է ինձ շատ։ Արամ հերիք է այդ թեմայով խոսած։ Եթե մի անգամ էլ ասեցիր, նկարանան հրապարակից դուրս եմ հանելու։ Ու՞նք ես խոսում, ինձ դասատուս լինես։ Կարող եմ եթե տնօրեն կանչես։ Եղավ պարոն տնօրեն։ Ակները կել չի կրկնվի։ Լավ, լավ։ Ընկերներ, մենք Ստեփանակերտի շուկայում ենք եւ բնականաբար փորձելու ենք այստեղի բեսթսելերը, այո, ժենգյալով հացը։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տալ, թե տարբեր մարդիկ ինչ ձև են ուտում ժենգյալով հացը։ Գնանք։ Էլի հեռախոսս։ Ոնց էլ ուտեք միևնույնն անմահականա։ Ոնց էլ ուտեք։ Բոլորին բարելու կոճարի։ Ընկերներ, մենք գտնվում ենք Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի առջև։ Բոլորս գիտենք, որ Վահրամ Փափազյանի լավագույն դերը եղել է Օթելլոն, սակայն քանի որ այս պահին ինձ ավելի հոգեհարազատ է Համլետի կերպարը, ես կփորձեմ խաղալ Համլետի դերը։ Եվ այսպես Ուիլյամ Շեքսպիր Համլետ։ Հեռախոսով լինել թե չլինել։ Սա է խնդիրը։ Որն է ավելի ազնիվ։ Տանել չար ռեժիսորի պարսակահայերը եւ սելակները, թե զենք վերցնել ցավը վշտերի միծովին դեմ եւ դիմադրելով խնել հեռախոսը տականքից։ Չեմ հավատում։ Ne ve you. Դե կներես, դերասան չենք, էլի։ Արամ, դերասան ես։ Ավայ։ Մտել եի դերի մեջ։ Այ դու էլ հեռախոսես։ Ապե դու հեռախոսես։ Մայիս։ Դուր հեռախոսես։ Մենք լեգենդար արձանի մոտ ենք, տատն ու պապը, ջեդոն ու բաբոն։ Ռեժիսոր, դու ջեդոն ես թե բաբոն։ Լավ, կարաս չպատասխանես, գիտեմ պատասխանում։ Մի հատ հեռախոսես դուր նկարվեմ։ Ես կնկարեմ քեզ, Արամ։ Դու լավ չես նկարում, դուր մի հատ նկարվեմ։ Արամ, ես ռեժիսոր եմ։ Հաղորդման ռեժիսոր լինելու ու ինձ լավ նկարել է տարբեր բաներ են, դուր ստեղ։ Երկիշ լինելու հաղորդում վարելն էլ են տարբեր բաներ, Արամ։ Հիմա ինչ ես տալիս հեռախոսես։ Չէ, Արամ։ Լավ ես մտածել։ Այո։ Հաստատ Մայիս։ Հաստատ։ Շատ լավ ես մտածել Մայիս։ Շատ լավ։ 100%։ 100%։ Չես փոշմանելու։ Իհարկե չէ։ Օքեյ։ Գնացիք։ Արամ։ Արամ նեղացել ես։ Արամ, ես գիտեի, որ նոր սերունդը առանց հեռախոս չի կարող ապրի։
Բայց դու էլ ես տենց մարդ։ Դե մի տուր, հա, ոչինչ, վեճ, քեզ պայ։ Արամ, լավ ես։ Հա, լավ եմ։ Հաստատ։ Հեռախոսս եմ ուզում։ Հեռախոսս եմ ուզում։ Հեռախոսս եմ ուզում։ Մենք Ստեփանակերտից ուղևորվում ենք դեպի Մայրաբերդ։ Մնացած ինֆորմացիան Մայրաբերդի մասին կիմանաք, երբ հասնենք այնտեղ։ Մնաց 17 կիլոմետր։ Գնացինք։ Եղանակը լավ է, քամիները քիչ են, շատ դիքեր չկան, հիմնականում վայրեջքներ են, ասֆալտը լավն է, տրամադրությունը, եկեք չխոսանք դրա մասին։ Մենք հասանք Ասկերյանի շրջան եւ հեռվում տեսնում եք Մայրաբերդը։ Ահա, այս գրվածից մի անգամից հետո շատ է նման չինական պատի, ավելի ճիշտ ես պատմեմ իրական պատմությունը, թե ինչպես է եղել։ Տարիներ առաջ երկու չինացիներ գալով այստեղ տեսնելով Մայրաբերդը ոգեշնչվել են եւ հետո արդեն Չինաստանում կառուցել են չինական պատը։ Կարելի ասել չինական պատը դա մեր Մայրաբերդի չինական տարբերակն է։ Արամ, ի՞նչ ես խոսում։ Հեռախոսած մոտդ չի անիմաստ ինֆորմացիա ես տալի։ Հեռախոսած վերցա նորմալ ասա։ Հեբա դուր ասեմ։ Ահա։ Մայրաբերդ։ Եվ այսպես ընկերներ, քանի որ իմ ձեռքում կա հեռախոս, ես տիրապետում եմ ողջ ինֆորմացիան եւ ներկայացնում եմ ձեզ։ Մայրաբերդ գտնվում է Ստեփանակերտից 14 կիլոմետր հեռավորության վրա դեպի հյուսիս արևելք։ Մայրաբերդը կառուցվել է 1751 թվականին, գտնվում է Արցախի Ասկերան շրջանում, երկարությունը 1.5 կիլոմետր է, ունեցել է պաշտպանական ֆունկցիա, ռազմական նշանակություն այն ունեցել, պատերի հաստությունը 2 մետր է, որը տալիս է այն ամրությունը եւ պաշտպանությունը, որը պետք է ռազմական գործողությունների ժամանակ, պատերի բարձրությունը 9 մետր է, կան բազմաթիվ կրակատներ, կրակակետեր, կրակատները միմյանց հետ կապված են փոքրիկ միջանցքներով։ Շուշիի պաշտպանության ժամանակ այս բերդը ունեցել է շատ կարևոր ֆունկցիա։ Մտնում ենք ներս։ Ահա եւ կրակատներից դիտակետերից մեկը, մենք գտնվում ենք հենց այդ դիտակետում։ Ցանկացած անկյան վրա կա դիտակետ, որտեղից կարելի է տեսնել Մայրաբերդ։ Այսքանը։ Դուք միջև նկարեք, ես մի քիչ հեռախոսից փորփրեմ, տեսնեմ ով այնս գրե։ Դե դուր հեռախոսը։ Չեմ տալիս։ Արամ, դուր ասեցի։ Նս կամերաները միացածը ակլուրացել։ Էս կամերաներն անջատի ասեմ, ովում հեռախոս կտա։ Okay։ Անջատել ես։ Հա։ Հաստատ անջատած ա։ Հաստատ անջատած։ 100%։ 100%։ Անջատած ա տղեկ։ Անջատած է։ Ապա ինչ ես ուզում հեռախոսս վերցնես։ Պետք է քեզ, հա։ Էստը։ Ինչ պետք չի օրինակ, եթե ուզում ես վերցնել։ Ընկերներ, մենք գտնվում ենք Աստղաշեն գյուղում։ Բազմաթիվ նյութեր են պատտվել համացանցում, սոցիալական ցանցերում այս գյուղի հետ կապված, որ այստեղ կան փոքրիկ աստղիկներ, որոնք եկել են ուրիշ գալակտիկաներից անցնելով օզոնային շերտը փոքրացել են դարձել փոքրիկ աստղիկներ, հետո այդ ամենը հերքեցին, ասացին ոչ դրանք ուղակի ժայռի միջից առաջացած աստղի տեսք ունեցող քարի կտորներ են եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա սա գիտական ապացույցը։ Միլիոնավոր տարիներ առաջ այստեղ եղել է Թետիս օվկիանոսը։ Երկրակեղևի բարձրացման հետ օվկիանոսը հետ է քաշվել։ Բնականաբար այն կենթանական աշխարհը, որը բնակվել է այդ օվկիանոսներում, ստիպված ենթարկվել է բնության փոփոխություններին, այսինքն ենթարկվել է էվոլյուցիայի եւ փոքրացել են բոլոր կենթանիները, որոնք գտնվել են այդ օվկիանոսներում կամ հեռացել են կոնկրետ այս տարածքից։ Երկրակեղևի բարձրացման հետ օվկիանոսների հեռացման հետ մեկտեղ առաջացել է նստվածք, որի արդյունքում մենք ունենք այս քայրերը՝ կանաչ գույնի։ Այս քայրի մեջ կան կենթանական աշխարհ, որը եկել հասել է մեզ, եւ այդ կենթանական աշխարհը միլիոնավոր տարեկան է։ Ես հիմա կփորձեմ գտնել այդ աստղիկները, որոնց մասին խոսում են բոլորը, գնացինք։ Ահա եւ աստղերը, որոնք մենք հավաքեցինք։ Այստեղ այս աստղերից բազմաթիվ կա եւ ամեն անգամ անձրևաջերը մաքրելով այս քարերը իրենց տակից հանում են այս փոքրիկ-փոքրիկ աստղերը, որոնք դուք կարող եք գալ այստեղ հավաքել եւ տանել ձեր տուն որպես հիշատակ միլիոնավոր տարիներից։
Այս քարի մեջ ամբողջությամբ կարելի է տեսնել մի ծովային աշխարհ, աստղիկներ, խխունջներ։ Հիմա կկատարեք իմ երազանքները։ Աստղիկներ։ Աստղիկներ։ Այս խափեցին։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը և ապրելու Արցախ հիմնադրամը մեկնարկելու են 100 տուն Արցախում նոր գյուղի շինարարությունը։ Սա Ասքերան համայնքի Դարհավ գյուղի հարակից տարածքն է, որտեղ պատերազմի ժամանակ տուն կորցրած ընտանիքները այստեղ կգտնեն իրենց բնակավայրը, այսինքն ստեղ հիմնվելու է նոր գյուղ։ Դուք էլ մտեք ապրելու Արցախ.am կայքը և կատարեք ձեր նվիրաբերությունը, որպեսզի Արցախը շարունակի ապրել։Այժմ քնում եմ Թանջերի ծառ, Թանջերի չի, Թանջերի արա։ Գնում եմ Թանջերի ծառ, Թանջերի չէ, տա։ Թանջերի։ Չի, ժողովուրդ, գնում եմ Թանջերի ծառ։ Թե ինչ է Թանջերի ծառը, կիմանանք շատ շուտով։ Այդ թվում նաև ես կիմանամ ինչ է Թանջերի ծառը։ Իսկ ինչ է Թանջերի ծառը։ Հələ մի ասեք մենք թե ու կիմանանք։ Սյուրպրիզ ալելուլի։ Ճիշտ ասի։ Սյուրպրիզ ալելուլի։ Լալու։ Սյուրպրիզ ալելուլի։ Սյուրպրիզ ալելի։ Ոնց է ճիշտը։ Ինան։ Ոչ մեկ չի գիտի, ստա ոնց։ Ինան։ Սյուրպրիզ ինանլի։ Տնջրի ծար։ Սյուրպրիզ ինանլի։ Վազում ես մայ։ 84 կիլոմետր վազելու ես տղա։ Դու այդքան դիխանի ունես։ Ենք Բարբարը եւ վերադառնանք Երևանյան Բարբարի։ Մենք եկել հասել ենք ուրեմն այն խաչմերուկին, որտեղից պետք է թեքվենք դեպի ձախ, դեպի Տնջրի ծառ։ Պլատան 3 գրածա։ Գիտեմ, որ կատենս ծառ պլատան, մտածում եմ այդ ծառի մասին խոսքը գնում։ Ինչի ենք մենք այնտեղ գնում, որովհետեւ այդ ծառը ունի շատ մեծ բուն։ Դեպի մեծն էլ չափ է ունի։ Գնանք տեսնենք ինչ մեծության մասին է գնում խոսքը։ Այստեղից օֆ-ռոդ է սկսում, ինչը նշանակում է, որ այս գեղեցկուն դնում ենք մի կողմ, վերցնենք ավելի կոպիտ մեծակերով հեծանի, որպեսզի հաղթարենք 2.3 կիլոմետր եւ հասնենք Տնջրի ծառին։ Գնում եմ Տնջրի ծառի քովը, որ տեսնեմ, հարցնելու եմ, ասում եմ՝ լավ, ո՞ս Տնջրի ծառ։ Մեր հաղորդումը փոխվել է, Տնջրի ծառ գնալու է։ Ուրա բաթը ո՞տը ուղի, հա նորմալ է։ Մայիս դուս գնա։ Ռեժիսորը փորձարկում է դերասանի ռելացի պետը։ Ամեն ինչ վերջանում է դիկով։ Սենց ուղիղ այսքանը սպուսկովի չանք, հիմա օֆ-ռոդը ի՞նչ է։ Դիկա։ Գնաց։ Ավել դիկա, ասեմ ձեզ։ Լավ, լուրջ ես ասում, 2-3 կիլոմետր սենց։ Ուրեն, ուրենք բաշան։ Հա, դե սա մարդկային դիկ չի։ Մեքենա կպավոցից։ Ճիպը ծնում։ Մատերս կտրում է մի րոպե։ Ավելովա քշի, որ ասեց ավելի տանջվա։ Գար կանգնի։ Հասանք։ Ահա, ծերս։ Մեսի ձար ջան։ Մի բան ասեմ, նոր գնամ։ Այ մի րոպե շունչ ստեղ մե։ Էս ի՞նչ դիք։ Հետանի ով ստեղ չգաք։ Ոչ մի դեպքում։ Հասանք բուրակին,
մուտքնա։ Սկսում ենք իշտ այ գլուխս ֆորմա։ Գնաց։ Բա, տակացած կլնես, բա ինչ զենդ քսել ես գլուխը, բա։ Գիտեմ, ես էլ եմ վատ։ Այ քեզ բան։ Գժվելու չափ ունի ես ծառը։ Տնջրի ծառ, նույն ինքը պլատանի ծառ, նույն ինքը maple tree, այսինքն կանադայի դրոշը բոլորդ հիշում եք երևի, թե հենց այս ծառի տերևն է նկարած։ Այս ծառերից կա նաև Երևանում, Մաշտոցի պողոտայում, կենտրոնական փողոցներում շատ են այս ծառերից, բայց այս չափի այս ծառը, ուշադրություն, կարակ ասեք, քանի տարեկան է։ 2039 տարեկան է այս ծառը, բարձրությունը 54 մետր, տրամագիծը 27 մետր։ Այս ծառը, դուք հասկանում եք ինչ էր տեսել այս ծառը, 2039 տարեկան։ Ներսում, եթե հեսա մտնենք ներս, դուք էլ տեսնեք, այս ծառին կայծակ է հարվածել, բայց կայծակից հետո դիմացել է, ներսում վառվել է, բայց հետո էլի ծիլատվել ու էլի աճել է, ու այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք այս վիթխարին։ Ընդերի ծառ, ես ինչ մեծ ես դու, ես ինչ լյավն ես դու, իս ինչ է, ույ քեզ բան։ Հել ընդեղ, որ նայում ենք վերև, ուղակի գժվելու տեսանը, ոտև առանձին երկու ծառ ենք տեսնում ուղակի, մինիմում 20 հոգիս տեղ տեղ կանի։ 2039 տարի, ամեն ինչ տեսել է այս ծառը, ինչ տեղի է ունեցել, դա Քրիստոսի ծնունդից առաջել տեսել է, որպեսզի ամբողջությամբ չպարկի, այսինքն չկոտրվի, մարդիկ ծառը ընդհանուր կապել են դրոսներով վերևի հատվածում։ Հատվել գնացել են են կողմ, ես մեկը ես կողմ, ու ես ամբողջը մի ծառը ընդհանուր։ Ընկերներ, այս 2039 տարեկան տնջրի ծառի մոտ էլ որոշեցի ավարտել մեր այսօրվա արցախյան ճանապարհորդությունը։ Եկեք, այցելեք, գնահատեք, նկարվեք, անցկացեք լավ ժամանակ, մի խոսքով, դուք դիտում էիք Վելո MP3-ին։ Ես ինչ լավ անցկենում, Մայիս ջան, հաղորդումը վերջացավ, հիմա որ հեռախոսը ստաս ինչ կլնի, որ… Վերջացել է հաղորդումը, վերջ, վերջ։ Դա տալիս եմ։ Վերջ։ Վերջը, հա։ Իի, հել նա ինչքան մարդա զանգ է, ինչքան մարդա գրե, տեսավա գրե, ես ինչ աղջիկա գրե, կյանքս բայսօր երեկոյան ինչ ենք անում, իր, որ ես ամուսնացած տղա եմ, սես բաներից մի գրեք, լսի աղջիկ ջան, ռադդ քաշի, ինձ էլ ես համարով կյանքում չգրես, հաջողություն քեզ։ Արամ, ինչ արեցիր։ Ինչ արեցի։ Արամ, ես մեր օպերատորի հեռախոսն էր, տվել էի, որ ձենդ կտրես։ Լուրջ եք ասում, արա։ Մի քիչ մութ, հա։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր օպերատորը շատ ճղայրացավ, դրա համար դուք տեսնում եք հիմա սև կադր։ Դուք դիտում եք Վելո MP3-ի հաղորդումը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, հուսով եմ կհամոզենք օպերատորի հետ կգա։ Հայտարակ ենք եղեց ախսը։